Ուրախշատով գիտեք, որ երեքշաբթի օրերը ոնց որ այսպես օրացույցային են դարձել հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցն է, սա հերթական նիստ է։ Ասեմ ձեզ, որ հանձնաժողովի առաջարկվել է պարոն Սերյան Օհանյանի կողմից նորից պարոն Ղազանյանի թեկնությունը արդեն 11-րդ անգամ։ Եվ բնականաբար պարոն Օհանյանը բացակայում է, բայց պարոն Նազարյանը այստեղ է, ասեմ, որ մեր ընդդիմադիր գործընկերներից Տիգրան Աբրամյանը տեղեկացրել է, որ ինքը բացակայել է, մյուս երկու ով Մանուկյան Գևամը Դավիթ, հա Դավիթի եղբայրն է, շատ լավ վատառող չէ, իսկ պարոն Ղազանյանը չգիտեք, շատ լավ։ Ես կարծում եմ, որ պարոն Նազարյան, էլի ես պետք է կանոնակարգ օրենքի պահանջներով շարժվեմ, օրակարգի երկրորդ հարցը, այն է, որ ներկայացնեմ, որ պարոն Օհանյանը ներկայացրել է, և ես նորից ուզում էի տեսնել, որ պարոն Օհանյանը ներկա լիներ և ներկայացներ 11-րդ անգամ ներկայացրած թեկնածուին, որպեսզի մենք հարցեր կարողանանք տանք պարոն Օհանյանին, որտեվ ճիշտ է, միտինգներում կարելի է տեսակետներ ասել լրատվամիջոցներին, բայց հանձնաժողովի նիստերը հանձնաժողովի նիստ են և իր պարտադիր պահանջներն ա թելադրում, բայց ես ուզում եմ հնչեցնեմ շատ վտանգավոր մի թեզ, որ երեկ լսեցի, նոր բարիկադներ կազմելու մասին։ Ընտրություններից հետո բարիկադներ չկան, կան քաղաքական օրակարգերի քննարկման պետական հարթակներ, որոնցից մեկը նաև է հանձնաժողովի նիստերն են։ Եվ ես ուզում հասկանամ, եթե Սերյան Օհանյանը այստեղ լիներ, թե հասկանայի ջոկեր կազմելը, բարիկադներ կազմելը, ինչի համար են։ Եթե այդ պատասխանը կարողանային գտնեինք, գտնելու համար պետք է պարոն Օհանյանը այստեղ լիներ։ Բայց քանի որ բացակայում է, մենք պարոն Օհանյանին հարցեր չենք կարող տալ։ Պարոն Օհանյան, եթե դուք լիազորված եք ներկայացնեք պարոն Ղազանյանին, լիազորված չեք։ Բնականաբար հերթագրում հարցերի համար չի լինի, ելույթների համար չի լինի։